Ուրեմն կները գուրել ռիսկի անջատ վեց, ադի էլի ընրանցար, որ տեղ չպար, հեծաղ համ կարդինայիս ճնջեցի, համ իրանից։ Ասեցի, որ արդեն ես առաջադրանքը գրեցի, անցնում ենք գրքի առաջադրանքներին 35-ն ու 38-ը գնացինք։ Նախ ցույց տամ բանը, այդ գրքի առաջադրանքները ես գիրքը սենց պաստավկայի վրա եմ դնում, սենց ավելի հեշտ է դասանելը։ Թե դպրոցում, թե այստեղ ինքս էլ հավաքվում է, ինձ թվում է բոլորդ ունեք սրանից, բոլորը գիտեք էս ինչա։ Այստեղ էջ որն է 38-ը, 35-ն ու 38-ը, եկեք առաջինը 38-ը ենք, որտև 38-ն ավելի հեշտ է, քան 35-ը, 38-ը արագ կանենք, արագ կպրծնենք հեշտերից ու կանցնենք դժվարների վրա մտածելու։ Գնացինք, մենք մաթեմատիկան հիմա չենք անի, դուրս մաթեմատիկի քիչ ծերվեցի։ Անգնում ենք մայրենին։ Վերջ ինչպես տեսնում են, մենք արդեն ունենք գիրք և տետր, գիրքը էլ կբացնենք մեր էջը դասի։ Կդնենք այստեղ, ու տեսնենք ինչ տվել տնեն աշխատանք մայ դրանին։ Էդ 7, արը 7, էդ 7, արը 7, բն, արը 7-ի, մի բն։ Այսինքն մեր տնայինը սայա, մայրոթում, սայաս բեն, ու ինի բեն, բեն հեսը։ Մաք ասեն ինչ են կանել։ Կապիտ, կրիչը սուրամ, էլի ես կործեցի եմ կապիտ կրիչը։ Գնացինք, արդեն գրեցի տնային աշխատանք, թիկտեմ 08-09-21 թիվ, արյոտ բը, ընդամենը այս կամ պանիմ գրա։ Իրը դուք էլ եք սենց գրում ամուսանցը թիվը, տնային աշխատանքը դուք էլ գրեց։ Այն մետնաբանությունում գրե� մետ մենք, արը 7-ը, որ դեսնում, ոկե, նեք, ուրեմն արը 7-ի այի պահանջը հիմա կկարդեմ, երկու բաղաձայն հնչունով տարբերվող բարեր գտիր նույն ձայնավորով, նու օրինակ, ստեղ օրինակ գրած չի, ստեղ գրածը նշում, ու երկու նշում ատված, օրինակ ատված, բադ, պատ, բար, պար, հիմա կկարդեմ իմ գրածները։ Գնաց, սուգ, մուր, տալ, հաց, նուշ, լուր, նուշ, տուն, հաց, քար, բաց, տալ, սար, գալ, վարկ, բարց, վեր, թեք, բադ, բադ, պար, բար, պար, բալ, տար, տար մենք կարենք երկու իմաստով հասկանանք, կն կարամ գնեմ տալ էլ, խի տալ, տալ կարամ գրեմ, ունակ, հենք կարամ վերցնեմ իմ սպիտակոսնողը, ինդը պոսում եմ սպիտակոսնողները, այս ենց չոգտակուրծեք գյոնքում նենց վատնա, � Մենակ, միր տեղինը չեմ ջնջի։ Սիրիլիներս, այսքանով ավարտվեց մեր վլոգը, ճիշտ է դասերի ուղղկեսը չեմ արել, բայց դա միայնակ կանեմ, որոտը վիդյոյով ավելի շատ շեղվում եմ ու չեմ կենտրոնանում դասերիս վրա, հուսով եմ կարողանամ առանձին վիդյո նկարել,
դասերը ձեզ ցույց կտամ գրած տարբերակով ստացյուն